Հարգելի հեռուստադիտողներ, այսօր կրկին ես եմ եթերում եւ բնականաբար սպորտը։ Այսօրվա հյուրերս երկուսն են, երկու հայ քաջորդիներ, ովքեր 44 օրյա պատերազմի ժամանակ կորցրել են իրենց առողջությունը, որի մասին իրենք ավելի մանրամասն կներկայացնեն, բայց բերել են մեզ հույս, բերել են մեզ ուժ, բերել են մեզ պայքարելու մեծ մղում։ Իմ հյուրերը սպորտսմեններ են, ովքեր Թուրքիայում բազկամարտի մրցումներում հաղթել են թուրք մարզիկին և զբաղեցրել երրորդ, ապա Եվրոպայում առաջին տեղը։ Շնորհակալ եմ ձեզ իմ հյուրը լինելու համար և նախ սկսեմ, ինչպես եք տղերք։ Շատ լավ, շնորհակալ։ Ասեմ, որ դուք ընդամենը 22 տարեկան եք և համաձարայողներ եք, այ եղել, նույնտեղ եք, ոչ, որտեղ եք ծանոթացել։ Սարգիս Ստեփանյանի վերականգնողական կենտրոնում, հայ հերոսների վերականգնողական կենտրոնում ենք ծանոթացել։ Այո, ընկերներ ենք։ Դուք ընկերներ եք։ Իսկ բասկան մարտը, որպես այդպեսին, ինչպես որոշեցիք այդպես լուրջ, այդպես խորացված զբաղվել այդ սպորտաձևով։ Սարգիս Ստեփանյանի շնորհիվ էլի։ Ինչի հասել ենք, դա սաղ իրա շնորհքն է, իրա շնորհիվ ենք ամեն ինչին հասել, ու դեռ ապագայում էլ մեզ բարձրորդել պետք է հասնենք իրա հովանավորության տակ։ Իհարկե, մենք վստահ ենք դրանում, ես սպասում եմ ձեզ միշտ մեր տաղավարում։ Ես կցանկանայի մի քիչ մանրամասնենք Թուրքիայում կատարված ձեր մրցումների մասին, հա, որպեսզի մեր հայրենասիրողներն ավելի պարզ լինի, ինչ բանա բասկան մարտը, ով էր ձեր մրցակիցը և այլն, ինչպես անցավ ամբողջ ընթացքը։ Համեցեք, Շայան։ Իմ մրցակիցն է կոնկրետ Բուլղարիա ներկայացնող մարզիկը, Գերմանիան, Ղազախստան, Ուկրաինա։ Այո։ Ընդհանուր 54 երկրների մեջ է եղել մրցույթը։ Այո։ Ամեն կատեգորիայի մեջ, տարբեր կատեգորիաների մեջ շատ մարզիկներ են եղել։ Դուք նույնպես այդպես բազմազան տարբեր երկրներից։ Ես ունեցել եմ ընդհանուր իմ կատեգորիայի մրցակիցները 7 հոգի ենք եղել, 55 կիլոգրամ քաշային կարգում, աջ ձեռքով հավացել եմ 3-րդ տեղը զբաղեցնել, որի համար մենք հպարտացել ենք բոլորս ասկովի։ Եկեք մի քիչ անցնենք ոչ վաղ անցյալ և խոսենք պատերազմի մասին։ Դուք զինծառայող էիք, այո, ինչպես ասկովի։ Ժամկետային զինծառայող։ Ժամկետային։ Որտեղ եք ծառայել։ Մարտակերտում։ Եվ Մարտակերտում վիրավորում ստացաք։ Չէ, վիրավորվել եմ Մարտունիում, ճարտարգյուղում։ Ինչպիսի վիրավորում էր, խնդրեմ, որպեսի հեռուստադիտողներն իմանան, ինչպիսի դժվարություններից հետո դուք ինչպիսի հաղթանակներ եք ձեռք բերում և դեռ պիտի ձեռք բերեք։ Վիրավորվել եմ հրետանո արգից, ոտքերս կտրվել է, ու դժվար ճանապարհ անցնելով հասցրել եմ հիվանդանոց ու փրկվել եմ, ու դրանից հետո արդեն բուժում ստացել, պրոթեզավորվել, վերականգնողական փուլ անցել, ու անցել սպորտի։ Դուք Շայան։ Ես ծառայել եմ Արալեռում, վիրաբուժել եմ Մարտունու շրջանգյուղ կոլխոզաշինում, անօտաչուի հարվածից, ինքը բայրակտար։ Այո։ Երկու ոտքս ամպուտացվեց միանգամից։ Որից հետո կրկին վերականգնողական շրջան։ Պրոթեզավորում, վերականգնողական շրջան, հետո սպորտ։ Սպորտը հույս ունեմ, որ մշտապես կլինի ձեր ուղեկիցը և մենք նորանոր հաջողություններ ձեր կբերենք։ Ձեր զինակից ընկերների մասին խոսենք, հա, որովհետև պատերազմի շրջանում մենք բոլորս այստեղ շատ ամեն կերպ փորձում էինք լինել մեր զինվորի, մեր տղաների կողքին, բայց այն, ինչ որ դուք եք զգացել ձեր զինակից ընկերներով, ինչպես դուք եք իրար թեև ու թիկուն կապավեն եղել, ուծե մի քիչ անդրադարձ կատարենք։ Զինակից ընկերները շատ ենք կորցրել, ցավոք սրտի, բայց շարունակում ենք ապրել, իրանց չապրած կյանքի փոխարեն դաժե։ Իհարկե, և անել են ինչ, որ իրենք պիտի անեին։
Գիտեք, առհասարակ մեր ազգին միավորում է հիմնականում դժվարությունները. Մենք շատ հետաքրքիր գծերով ազգ ենք, չափանիշներով. Միավորվում ենք դժվարությունների, ծայրահեղ վիճակների շուրջ, ինչպես նաև միավորվում ենք լավ առիթների շուրջ, այ երբ դուք ունեցաք հաղթանակ, բոլորը կարծես սկսեցին խոսել ձեր մասին, ինչպես կգնահատեք զլմների, հա, լուսաբանումը ձեր կատարած աշխատանքում, արձագանքը ինչպիսին էր, պատշաճ էր։ Այ իհարկե ողջունելի պատշաճ, անսպասելի դաժե, ոչ ենք սպասում տենց արձագանքի մեծ տարածում գտավ, թե համացանցում, թե ընդհանուր հասարակության մեջ։ Այո, պատկերացրածից ավելին էր։ Ձեզ համար ևս կարծում եմ, եթե չեմ սխալվում, դուք Արարատի մարզից եք։ Այո։ Ինչպես կգնահատեք Արարատի մարզում առհասարակ սպորտի զարգացածությունը։ Շատ լավ է։ Կան սպորտ դպրոցներ, երեխաները ունեն հաճախելու վայրեր։ Այո։ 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 Զարգացած է։ Ձեզ մոտ։ Ես Արցախից եմ։ Գիտեմ։ Այստեղ եմ բնակվում, Արցախում էլ սպորտը զարգացած է ու շարունակում է զարգանալ։ Այո։ Ոչ միայն բազկամարտը, այլ սպորտաձևերի մեջ։ Այո, դուք որպես սպորտսմեններ ինչպեսի ներդրում եք, ինչպես եք պատկերացնում ապագայում, ինչ եք փորձելու անել, որպեսզի զարգացնեք թեկուզ եւ բազկամարտը։ Սաներ ունենակ, դպրոցներ հիմնեք, չգիտեմ, իհարկե ես խոսում եմ գուցե շատ ապագայի մասին, բայց այնուհանդերձ դուք ձեր մեջ ունեք այդ պատկերացումը, ձգտումը։ Ճիշտ ասած, ձգտումը կա, բայց այդքան չէ, մինչ որ սաներ ունենք, դրանք սպասելու մեր ձեռքբերումներն ենք ուզում ավելի շատ շատացնենք, Եվրոպան նվաճեցինք, մնաց աշխարհը։ Տեսեք Սարգիս, տեսեք, ես կարծում եմ, որ ձեզ տեսնելով մեր երիտասարդները ոգևորվածություն պիտի ունենան, որպեսզի իրենք նույնպես զբաղվեն սպորտաձևով, չէ՞, որ դուք նաև ինչ-որ տեղ օրինակ եք ծառայում երիտասարդ ծերունդին, դուք նույնպես երիտասարդ ծերունդ եք, բայց ավելի ցածր, հա՞, այդ ձեր խոսքը երիտասարդներին, անընդհատ կարծես ունենք խնդիր համացանցային, երեխաները շատ ավելի զբաղվում են հեռախոսներով, համացանցով եւ կարծես սպորտը մղվում է երկրորդական, երրորդական պլան։ Այդ ձեր խոսքը որպես հզորներ, քաջորդիներ եւ մեր հերոսներ ինչպիսին պիտի լինի, որը պիտի ազդի երեխաների վրա։ Ապագա սերունդը պետք է լինի նախև առաջ կիրթ, պարտադիր չի ամեն մեկը սպորտի մեջ ինչ-որ հաջողություն ունենա, կարան գիտելիքի ոլորտում էլ է մեզ հաջողություն ունենա, որը ամեն փոքր նվաճումն է մեր ազգի համար շատ մեծ նվաճում է։ Բայց Սարգիս, տեսեք, դուք չեք կարծում, որ ամեն ինչից անկախ սպորտը պիտի լինի։ Անպայման սպորտը, չեմ ասում, սպորտը առողջություն է, այո, ապրելակերպ է սպորտը, այո, եւ պարտադիր չի, որ դու սպորտով զբաղվես պրոֆեսիոնալ կերպով եւ խորացված, այո, բայց պետք է զբաղվել, պետք է լինել նաև մարտունակ, որովհետև վերջին հաշվով չմոռանանք, որ մենք պատերազմով երկիր ենք։ Եվ բացի զենք զինամթերքից, մենք պետք է լինենք նաև ֆիզիկապես առողջ եւ պատրաստված։ Մեր սերունդները պիտի լինեն պատրաստ ամեն տեսակի։ Ձեր մոտեցումը ինչպիսին է այս հարցին։ Այդ դպրոցներում ֆիզկուլտ առարկան ինչպես պիտի լինի։ Ընդհանրապես բոլոր կրթական ոլորտներում ֆիզիկական պատրաստության առարկաները, զինվորական ռազմագիտության վերաբերող զինվորականի առարկաների ուսուցումը պետք է լինի ավելի շատ, ավելի խորացված։ Գերազանց սովորեն։ Այո, նաև աղջիկները։ Նաև աղջիկները, ոչ չէ։ Գիտեք, այս վերջերս բոլորը վերջերս բացվել են կազմակերպություններ, որոնց անունները ես իհարկե չեմ հնչեցնի, որտեղ աղջիկներին պատրաստում են, թե սովորեցնում են զենք զինամթերքից օգտվել եւ այլն եւ այլն։ Գիտեմ, ես էլ առողջություն եմ ունեցել նման կազմակերպության հետ ու տեսել եմ, ասենց ասած, շատ դուրս եկավ դա, որ ազգի մեջ, մեր սերունդների մեջ կան տենց այդ սերը, այդ ձգտումը կա զենք, զենքը օգտագործելու։ Ես կարծում եմ, Սարգիս, դա սերը ոչ թե միայն զենքն է, կիրառելը, այլ նաև հայրենիքը, որովհետև հայրենիքը սիրում են անխոս եւ ամենքեր, այո, եւ
դուք վառ օրինակներն եք խոսքերիս, որ հայրենիքին տրվում են լիարժեք, կամ անում են ամեն ինչ, կամ պարզապես չեն անում։ Դուք ոչ միայն տվել եք հայրենիքին շատ մեծ ձեր առողջությունը, այլ նաև դուք բերում եք հաղթանակներ հայրենիքի համար։ Ես եւ պիտի բերեք, խոստացել եք։ Ո՞ր սպասարկում ինչպիսին էր։ Շատ բարձր, թե ո՞ր սպասարկումը, թե պրոտեզավորումը։ Պրոտեզավորվել ենք Ավանում, ընտերորդով, հայ-գերմանական պրոտեզարանում։ Այո։ Անվճար ամբողջ։ Այո։ Այո։ Դրանից հետո վերականգնողական փուլ ենք անցել հայ երուսների վերականգնողական կենտրոնում ու ընդ շարունակել։ Միասին, ինչքան հասկանում եմ բոլոր հարցերս, դուք ամբողջը միասին եք անցնում։ Զինակից ընկերներ չեք եղել, բայց ընկերներ դարձել եք, ինչպես նաև սպորտում եք ընկերներ դարձել։ Շահենը լուր է, Սարգիսը լրացնում է Շահենին։ Ձեր խոսքը, տղաներ, այնուհանդերձ ձեր խոսքն եմ ուզում վերջնական լսել, Շահեն ջան, թերևս ձեզանից սկսենք, մեր հեռուստադիտողին, ձեզ դիտող երիտասարդներին, դիրքերում գտնվող մեր տղաներին։ Ամեն ինչ լավ է լինելու, կյանքը շարունակվում է, երբեք չուսահատվեք ոչ մի բանից։ Միանշանակ։ Միանշանակ։ Սարգիս ջան, դուք… Իհարկե, նույնը կասեմ, դու ոչ մի բանի առաջ կանգ չառնու, ոչ մի դժվարություն չի կարող մարդուն հաղթարի, դժվարությունը ըստ դրամ որ մարդը հաղթարի, ոչ թե դժվարությունը մարդը։ Շատ ուրիշ լավատես լինեմ։ Ոչ մի այն լավատես, նաև մենք հաղթող տեսակ ենք, հայը հաղթող տեսակա, եւ դուք ես մեկ անգամ կկրկնեմ, վարապացույց եք խոսքերիս, հայրենիքը չեն սիրում խոսքերով, հայրենիքը սիրում են գործով, նվիրումով եւ հաղթանակներով։ Դուք բերել եք մեզ բազում հաղթանակներ եւ ես սպասում եմ շատ հաղթանակների, որ կքննարկենք ինձ հետ մեր այս տաղավարում։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար եւ հույս ունեմ, որ մեր տղաներին բոլորին գոնե կկարողանամ հյուրընկալել մեր այս տաղավարում։ Կհանդիպենք առաջ։